Շաբաթվա աղմուկը բլոգեր Ալեքսանդր Լապշինի արտահանձնումներ։ Իրավականորեն անհիմն, քաղաքականորեն հասկանալի այս գործընթացը սկսվել էր դեկտեմբերին, երբ Բելարուսի նախագահն այցելեց Ադրբեջան։ Բլոգերին դեկտեմբերի 16-ին ձերբակալեցին, այնուհետև կալանավորեցին Արցախ այցելելու և Ալիևի ռեժիմը բացահայտող նոթերով հրապարակելու համար։ Լապշինի ձերբակալությունը դարձել էր Ալիևի պատվի խնդիր, քանի որ բլոգերը ոչ միայն հպարտանում էր, որ այցելել է Արցախ, այլև ծաղրում էր Բաքվին։ Ընդ որում, դա արել է ոչ թե մեկ անգամ, այլ պարբերաբար։ Ժամանակակից տերմինաբանությամբ նա տրոլինգ էր անում Բաքվին։ Հասկանալի է, որ Լապշինի արտահանձնումը առաջին հերթին Ռուսաստանի և Իսրայելի գործն է, բլոգերը երկխաղաքացի է։ Մեր մասով անհանդուրժելի է միայն այն, որ Լապշինին տրոլինգի համար փորձում են վրեժ խնդիր լինել նրա արցախայցի պատճառով։ Որքան էլ Ադրբեջանը փորձեց բլոգերի արտահանձնումը տեղափոխել իրավական հարթություն, խնդիրը մնաց քաղաքական։ Իսկ ինչու է քաղաքական և ինչպես է տեղի ունեցել արտահանձնումը, մենք հավաքել ենք ամբողջ ընթացքը օրերով ու ժամերով։ Ալեքսանդր Լապշինը ձերբակալվում է Մինսկում Ադրբեջանի պահանջով։ Բելարուսի իշխանությունը որոշում է կայացնում կալանավորել Ալեքսանդր Լապշինին։ Բելարուսի գլխավոր դատախազի տեղակալը որոշում է Ալեքսանդր Լապշինին արտահանձնել Ադրբեջանի կառավարությանը։ Որոշումը Լապշինին հանձնում են հունվարի 21-ին։ Ալեքսանդր Լապշինը Մինսկի քաղաքային դատարանում բողոքարկում է գլխավոր դատախազի տեղակալի որոշումը։ Մինսկի քաղաքային դատարանը մերժում է Լապշինի բողոքը։ Այս որոշումը կարող էր բողոքարկվել 10 օրվա ընթացքում։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն դատախազությանը հրապարակային ցուցում է տալիս Ալեքսանդր Լապշինին արտահանձնելու վերաբերյալ։ Նա դեռ այստեղ է, պետք էր նրան ուղարկել, որտեղ պետք էր։ Ես ձեզ հանձնարարել եմ, նրան հանձնեք օրենքի համաձայն։ Ալեքսանդր Լուկաշենկոյի այս հրապարակային ցուցումից 3 օր անց, փետրվարի 6-ին, Ալեքսանդր Լապշինը Մինսկի քաղաքային դատարանի որոշումը բողոքարկեց Գերագույն դատարանում։ 1 օր անց Բելարուսի Գերագույն դատարանը դռնփակ նիստում մերժեց Լապշինի բողոքը։ Լապշինի փաստաբանը հայտարարում է, որ Բելարուսի Գերագույն դատարանը կես ժամում փակ ռեժիմով եւ բլոգերի բացակայությամբ քննել է նրա բողոքը ու մերժել, որոշելով արտահանձնել։ Լապշինի կինը դիմում է Մինսկի ներքին գործերի գլխավոր վարչության, քաղաքացիության և միգրացիայի բաժին, պահանջելով հավելյալ պաշտպանություն։ ՄԱԿ-ի մարդու իրավունքների կոմիտեն քննարկման է ընդունում նրա բողոքը։ Արցախի արտգործնախարարությունը հայտարարում է, որ Մինսկի այս որոշումն օժանդակություն է Ադրբեջանի քաղաքականությանը, որի նպատակը օտարերկրյա քաղաքացիներին ահաբեկելն է։ Լապշինը Բաքվում է, Ալիևը նրա հետևից կառավարական օթանավեր ուղարկել։ Բլոգերին օթանավակայանում դիմավորում են դիմակավորված ու զինված 5 ուժայիններ։ Ահա ինչպես դիմավորեցին Ադրբեջանում, այսպես ասած, մտքի բանտարկյալին։ Գրեթե այնպես, ինչպես կարող են դիմավորել սերիական մարդասպանի կամ նարկոբարոնի կամ ահաբեկչի։ Նույնիսկ Բաքվի լրատվամիջոցները նկատեցին, չափն անցնում են։ Ռուսաստանի միջազգային գործերի խորհրդի գլխավոր տնօրեն Անդրեյ Կորտունովը հայտարարում է, որ արտահանձնումը Մինսկի դիվանագիտական դեմարշն էր Մոսկվայի դեմ։ Հայաստանի արտգործնախարարությունը հայտարարում է, այս արտահանձնումը ի ցույց է դնում բռնապետության և ժողովրդավարության միջև եղած խորը անդունդը։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունը դատապարտում է արտահանձնումը։ Լուկաշենկոյի դժգոհությունը հստակ է, ռուսական կողմը հիասթափված է։ Իսրայելի արտգործնախարարությունը հայտարարում է, որ ուշադիր հետևում է Լապշինի գործի ընթացքին և կապի մեջ է բոլոր անհրաժեշտ օղակների հետ։ Ադրբեջանի գլխավոր դատախազությունը հայտնում է, որ Լապշինը տեղափոխվել է Բաքվի համար մեկ քննչական մեկուսարան։ Երևանում Բելարուսի դեսպանության դիմաց տեղի ունենում հանրահավաք։ Լապշինի արտահանձնումից հետո Հայաստանում էմոցիոնալ խորտկում է։ Սկսեցին հնչել ռացիոնալ ու իռացիոնալ առաջարկներ։ Հապկից դուրս գալուց մինչև Բելարուսին հապկից դուրս հանելը, Բելարուսի հետ դիվանագիտական հարաբերությունները դադարեցնելուց մինչև դեսպանին հետ կանչելը։ ԱԳՆ-ն պետք է հետ կանչի Բելարուսում Հայաստանի դեսպանին։ Սարեցնենք մեր անդամությունը Հապկում և բնականաբար հետ կանչվի դեսպանը։ Ադրբեջանի նպատակը Լապշինը չի։ Ադրբեջանի նպատակը մեզ դրդելն է քայլերի, որոնք թշնամանքի կբերեն ինչ-որ երկրների կամ կառույցների հետ։ Մենք չպետք է հարց բարձրացնենք, որ Հայաստանը դադարեցնի Հապկի անդամակցությունը, այլ պետք է հարց բարձրացնենք, որպեսզի Բելարուսը դադարեցնի անդամակցությունը Հապկին։ Լավ, իսկ ինչի համար է մեղադրվում Լապշինը։
Ադրբեջանը նրան վերագրում է երկու առարկ, հնչեցրել է տարածքային ամբողջականության խախտման վերաբերյալ հանրային կոչեր եւ ապօրինաբար այցելել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածք, ինչով ըստ Ադրբեջանի խախտվել է իր քրեական օրենսգրքի 318-րդ հոդվածի 2-րդ մասը, բայց իրոք այդպես է։ Երկու առարկներից մեկը նույնիսկ Ադրբեջանի քրեական օրենսգրքով հանցագործություն չի համարվում, քանի որ քրեական օրենսգրքի 281-2 հոդվածում խոսքը Ադրբեջանի պահպանող պետական սահմանը հատելու առարկի մասին է։ Փաստ է, որ բլոգերը չի հատել Ադրբեջանի վերահսկողության ներքո գտնվող սահմանը։ Ալեքսանդր Լապշինին վերագրվող մյուս առարկը հանցագործություն չի համարվում Բելարուսի քրեական օրենսգրքով, մինչդեռ նրան ձերբակալել են հենց Բելարուսում։ Լապշինի հետապնդումը հակասում է նաև ՄԱԿ-ի մարդու իրավունքների համընդհանուր հրճակագրին, համաձայն որի յուրաքանչյուր ոք ունի համոզմունքների ազատության եւ դրան անկաշկանդ արտահայտելու իրավունք։ Այս հիմքերը հաշվի առնելով Բելարուսը չէր կարող Ալեքսանդր Լապշինին հանձնել Ադրբեջանին։ Զորափարյան, Post Factum։